Levon! Levon! Սիրելի ժողովուրդ, Սասուն Միքայելյանի խոսքը ինձ ուղղակի ստիպում է ասել հետևյալը. Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը այս ընթացքում ոչ մի ջանք չի խնայել, ինչպես եւ խոստացել է. Ոչ մի ջանք չի խնայել ժողովրդի զարթոնքին եւ ազատմանը, ազատագրմանը հասնելու համար եւ որևէ ջանք չի խնայելու. Բայց մեզ մի յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ նույնը պետք է անի ինքը. Եվ ես ուզում եմ ասել, որ մեզնից ուզում եմ ասել, Հայաստանի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը մեզ մի յուրաքանչյուրն է, ուրեմն միասին Լևոն, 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 Սիրելի ժողովուրդ, այստեղ քիչ առաջ հայտնի դարձավ, որ Լևոն Տեր-Պետրոսյանի թեկնածությունը սատարում են ժավախքի մի քանի հասարակական կազմակերպություններ, ողջունենք նրան։ Սիրելի ժողովուրդ, ցավոք ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Օվանիսյան այսօր Հանրապետությունում չէ։ Այժմ ելույթի համար ձայնը տրվում է ժառանգություն կուսակցության քաղաքական քարտուղար Վարդան Խաչատրյանին։